իմ համար շատ կարևոր է նաև, ես մշտապես եմ խմում վիտամին D3-ը K2-ով, որը որ մեր ֆիրմայում կա, որովհետև շատ շատերը չգիտեն, որ ուղղակի վիտամին D խմելով նույնիսկ վնաս են տալիս իրաց, որովհետև, նու, հիմա չբացատրեմ, բայց այնտեղ լիքը խնդիրներ առաջանում, այսինքն վիտամին D-ն պետք է խմեն կամ վիտամին C-ով, բայց ավելի ճիշտ է խմել K2-ի հետ, որպեսզի ինքը ճիշտ դյուրացվի ու ճիշտ ուղղորդված իրագործողությունը անի։ Շատ շատերը ուղղակի խմում են իրանց հանգստացնելու համար, բայց այնքան նրբություններ կան, թե դու որը որի հետ ես խմում, որովհետև կան վիտամիններ, նույնիսկ եթե դուք ճիշտ սնունդ չեք օգտագործում իրանց հետ, իրանք չեն յուրացվում օրգանիզմի կողմից, այսինքն ստացվում է, որ դուք իզուր խմեցիք այդ վիտամինը։ Երկաթը բոլորը վերցնում պրոֆիլակտիկ օգտագործում են, էլի չգիտեն ինչ սնունդի հետ օգտագործեն, օրվա որ ժամին օգտագործեն, որ վիտամինի հետ օգտագործեն, որ յուրացումը ճիշտ գնա։ Ու երբ որ, օրինակ, իմ աղջիկները հարցնում են, ասում են, բանար, ինչի համար, օրինակ, պետք է մարդը գնի, օրինակ, սննդային հավելումը մեզանից ու ոչ թե դեղատնից։ Ես միշտ ասում եմ, որ նրա համար, որ մեր կողմից կոնսուլտացիա ունենա։ Ես ինքս բժիշկ չեմ։ Ես այն ինչը որ ասում եմ, իմ փորձի հիման վրա եմ ասում։ Մենք ունենք բժիշկներ, ովքեր անցկացնում են առողջության հետ կապված սեմինարներ ու ովքեր օրվա մեջ 24 ժամ մեզ խորհրդատվություն տալիս են։ Մենք էլ իհարկե այն մարդկանց, ովքեր մեզանից պրոդուկտը վերցնում են։ Մարդիկ, երբ որ ուղղակի գնում են դեղատնից վերցնում են կամ օնլայն հարթակներից պատվիրում են, իրանք չունեն այդ խորհրդատվությունը, ու իրանք չեն կարա վերցնեն, զանգեն, ասեն՝ «Նար ջան, էս ինչ բան է, սենց, էն ինչ բան է»։ Նույնիսկ ես ինքս, ովքեր որ ինձանից բաներ են պատվիրում, ես հետադարձ կապ եմ տալիս, որ հասկանամ ինչքան, ինչ փոփոխություն կա իրանց մոտ։ Երբ որ մարդիկ պատվիրում են օնլայն հարթակներից, իրանք չունեն հնարավորություն հետադարձ կապի, հա, այսինքն վերցրեցին ու վերջ։ Այսինքն, եթե այնտեղ ինչ-որ պաբոչնի բաներ գնա, ոչ ոք չի պատասխանի իրանց հարցին, իրանք դա պետք է նետեն։ Իսկ մեր դեպքում շատ ա լինում, որ ասում է, «Վայ, էս ինչ բան ա եղավ», ու ինքը կապում է այդ սննդային հավելման հետ, բայց երբ որ բժշկի հետ ճշտում ենք, ինքը ասում է ինչ անի, հասկանում է, որ դրա հետ ընդհանրապես կապ չուներ, ու ինքը հետևաբար շարունակում է կուրսը։ Ու իմ համար գիտեք ինչն է ամենահավեսը, երբ որ ես ստանում եմ հետադարձ կապերը, որ ուներ D վիտամինի պակաս լրացավ, որ ուներ երկաթի պակաս, որը ամիսներով չէր լուծվում, այս սննդային հավելումները ճիշտ օգտագործելուց հետո կարգավորվել է, որ մարդիկ նիհարում են, լինում է, որ ես օրը սկսում նրանով, որ ստանում եմ նամակներ, որտեղ